Բարեօր, այսօր ճապոնական խոհանոցից պատրաստելու ենք հավի թևիկներ, խմորապատ, մի փոքր ճապոնական խոհանոցի մասին, եթե նկատել եք, ճապոնական խոհանոցում մսակտորները կտրում են այնպիսի չափաբաժնով, որպեսզի դանակ չօգտագործվի, սեղանի վրա դանակ չի լինում. Այսօր կպատրաստենք հենց այդպիսի մի ճաշատեսակ, կբռնենք այսպես ոսկորից և կուտենք էսկիմոյի նման, ասեմ ինչ է հարկավոր այն պատրաստելու համար. Հավի թևիկների վերի մասը, բաց գարե ջուր, մարոլի տերևներ, կիտրոն, աղացած է պղպեղ, աղ, պղպեղ պիրի-պիրի, ալյուր և ձիթայուղ. Այն պատրաստում է շատ հեշտ, շատ հեշտ. Առաջին հերթին պատրաստենք խմորը, լցնում ենք գարե ջուր, բավական, համեմում ենք աղ ու պղպեղով, և լսում ենք ալյուր, ստանալու ենք չիրիկ խմոր. Այսպեսի ջրիկ խմոր ենք ստանում, թողնենք թող խմորը մի փոքր հանգստանամ, հանգստացիր խմոր, անմիջապես նախա պատրաստենք մատուցվող ափսեն, մնացեսնել մաներ կտրատենք, կիտրոն, վերջում։ Իսկ հիմա սկսենք մշակել հավի թևիկները, այսինքն հավի թևիկների վերին մասը։ Չէ, մի բան էլ ունենք անելու, վերցնում ենք սոտեինիկը, լցնում ենք առապ զիթայուղ, և դնում ենք մարմատ կրակին թող տաքանը, այդ ընթացքում պետք է հասնենք մշակել հավի թևիկները, ինչ են կան նրանց հետ, փոքրիկ դանակը, ուր են փոքրիկ դանակը, ինչ ենք կբերեն փոքրիկ դանակը, տեսեք մի մասից բռնում ենք և մյուս մասից կտրում հոդերը, ազատում ենք ոսկորից, էլի հարևաններին ես տվե դանակը, շնորհակալություն, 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 թե չէ շատ երկար տանջվելու ենք, մի կողմից ազատում ենք ոսկորից և այսպես հավակում, սեք ինչ հետարքիր մաստացվեց, նման է ինչի ինչի է նման, էսկիմոյի, Y
Ես կասեի վրցնի նման է։ Դե կարող է նաև վրցնի նման լինել։ Վերջ։ Շատ հեշտ։ Եթե նկատեցիք, մենք օգտագործեցինք աղ։ Հիմնականում ճապոնական եւ չինական խոհանոցում աղ չեն օգտագործում։ Օգտագործում են սոյա սոուս։ Սոյա սոուս։ Բայց մենք են չենք տելու։ Հա, դրա համար հարմարացել ենք մեր քիմքին։ Իսկ հիմա ինչ ենք անում։ Մտենք այն խմորը։ Այսպես։ Հա, թխում ենք խմորի մեջ։ Եվ տա պակում ֆրի եղանակով։ Փոքր տապակվելուց հետո, եթե չել է ոչինչ, փոխում ենք եւ շրջում ենք այնպես, որպեսզի ոսկով մենք տապակվի, ում չմնանք։ Նախապատրաստենք անձեռուցկով ափսեն։ Ասեմ ինչի համար։ Կարծում բոլորը գիտեն արդեն։ Բայց կարող ես ասել, եթե շատ ես ուզում, ասա։ Որ յուղը ավելորդ յուղը ներծծի։ Շորում ռենք տալիս, որ սիմբոլոր կողմերից լավ տապակվի։ Հենց բոլոր կողմերից կարմրեց, հանում ենք, ասեք ինչ գեղեցիկ է, և շատ հարմար, նկատեք, շատ հարմար, բռնում եք ոսկորից և ուտում ենք։ Նույն ձևով տապակում ենք մնացած թևիկները։ Եվ պղպեղ, պիրի։ Խտրեմ, պատրաստեք և ըմբոշխնեք։ Հավի խմորապատ թևիկներ։ Հավի թևիկներ, վերին մասը, 8-10 հատ։ Ձիթայուղ, մոտ 150 միլիլիտր։ Կարելի է նաև բուսայուղ վերցնել։ Բաց գույնի գարեջուր 200 միլիլիտր, ալյուր 1 բաժակ, աղ, սև պղպեղ, մատուցելու համար մարոլի տերևներ 5-6 հատ, պղպեղ պիրի, կիտրոն, կես հատ։ Պատրաստման եղանակը։ Նախ ջրիկ խմոր պատրաստել։ Դրա համար գարեջրին աղ, պղպեղներ ավելացնել, խառնել, ապա լցնել ալյուրը և լավ խառնել, պետք է առանց գնդերի հարթ և բավական թանձր խմոր ստացվի, դնել մի կողմ։ Ափսեն ձևավորել մարոլի տերևներով և կիտրոնի շերտերով։ Սոտեյնիկի մեջ ձիթայուղ լցնել, դնել կրակին։ Այդ ընթացքում հավի թևիկների վերին մասը
մի հոդի կողմից հարկավոր է ջելերը անջատել և հակառակ հոդի ուղղությամբ միսը ետ քաշել այնպես, որ ոսկորը դուրս մնա։ Ստացվում է էսկիմո հիշեցնող մի կառույց։ Ահա այդպես նախապատրաստած թևիկները թաթախել ջրիկ խմորի մեջ և տապակել տաք հուսայուղում։ Պատրաստի թևիկները նախ դնել թղթե անձերոցիկի վրա, երբ ավելորդ բուսայուղը հեռացվի, արդեն դնել մատուցվող ափսեի մեջ և զարդարել կարմիր պղպեղի շերտերով կամ ամբողջական կծու պղպեղներով։ Ճապոնական խոհանոցից սահուն անցում ենք անում իտալական խոհանոցին։ Ասեմ, առանձնապես բան հարկավոր չի, բացում եք սառնարանը, տեսնում եք ինչ կա և մասնակցում եք մեր այդ հրաշալի ենթրիկ պատրաստելու։ Պատրաստելու ենք սպագետի տոմատի սոուսով։ Այն պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է գլուխ սող, սխտոր, նեխուրի ցողուններ, գազար, թարմ ռեհան, լոլիկի թանձր հյութ, կծու կետչուպ, օրեգանո, կարմիր գինի, պարմեզան, պանիր, աղացած սև պղպեղ, աղ, սպագետի և ձիթայուղ։ Կացև հարկավոր է ջուր եռացնել, թող եռա ջուրը, մենք դեռ չենք շտապում, պատրաստենք սոուսը սպագետի համար, էլ ինչ սպագետի առանց սոուսը։ Սկսենք սոխարացից, տապակի իսկույն հայտնվում է գազ օջախին, ձիթայուղ, մի քանի կաթիլ, թոխտականը այդ ընթացքում կտրատենք սոխը։ Սոխը կարել է մանր կտրատել, կարել է կիսաուղակներով, կտրենք կիսաուղակներով։ Եթե փոշ մանել եք կիսաուղակներով, կարել է հենց այսպես մանրացնել սոխը անմիջապես տախտակի վրա։ Կարևոր չի, թե ինչ ձևով է կտրատում սոխը։ Այսպես, այսպես, այսպես և այսպես։ Թող տապակվին, մշակենք գազարը։ Քաղցրա։ Բայ իհարկե, շատ քաղցր գազերը, բայց քիչ է։ Կտրատում ենք ձողի կաձև, ես հասկացա, եթե քեզ չտամ փորձելու, մեր ճաշը չի ստացվի, վերցրու, զբաղվիր։ Քաղցրա։ Քաղցրա։ Բայց սոխոտա։ Քաղցրա, բայց սոխոտա։ Գազարին հաջորդում է նեխուրի ցողունները։ Տեսնես արդա։ Փորձիր։ Արմա։ Լավ։ Պաստորեն մթերքները տեստ են անցնում։ Քոշնորի։ Այո։ Եթե դու չլներ, մենք սոուս պատրաստողը չենք։ Այո։
ջուրը արդեն երում է, կարելի արդեն սպագետիները խաշել։ Իսկ ով է մեր մոտ ամենալավը սպագետի խաշում։ Իհարկե դու։ Դու։ Նախքան սպագետին լցնելը ջուրը ինչ է հարկավոր անել, մի փոքր աղ է հարկավոր լցնել ջրի մեջ։ Ճիշտ։ Քիչ էր մնում մորան, քեզ էի ստուգում, տեսնեի, հիշում ես թե ոչ։ Հիշում եմ, ոչ։ Արմատներով որտեղից ես։ Արմատներով։ Երևանցի։ Բայց ոնց որ թե մի տեսակ բարբար կար խոսքիդ մեջ։ Կհրես, որ պիտի մտնի կացայի մեջ։ Հենց տեղավորվեց կծածկես։ Իսկ ես շարունակեմ պատրաստել սոուսը։ Հենց այս պահին լսում ենք օրեգանո։ Շատ լավ է սնում։ Եվ մանրացնենք սխտորը։ Ինչ ենք չզում սխտորը, հիշում ես, որ բույրը բացվի, այո, սխտորը դանակով չզում ենք, որպեսի բույրը բացվի, ճիշտ է, որից հետո մանր կտրատում ենք։ Որ գիտես չես արցնում։ Ու հիշեցնում է, մարդկա չգիտի, դու ամեն ինչ գիտես։ Համեմում ենք աղ և պղպեղով։ Աղը քիչ։ Քիչ։ Եվ լցնում ենք կարմիր գինին։ Սուզվելուց հետո սպագետին հարկավոր է մեկ անգամ խառնել, որից հետո հարկավոր է հետևել, հետևիր։ Լսում ենք լոլիկի թանձր հյութը։ Թողնենք մի 5 րոպե թող խաշվի։ Այդ ընթացքում ժամանակ չենք կորցնում։ Եվ կտրատում ենք ռեհանի տերևները։ Այսպես առանձնացնում ենք տերևները։ Բոլորում հաթաթում ենք այսինքն։ Եվ կտրատում։ Իհարկե թարմա։ Իդեպ ասեմ, այս կերակուրը համարվում է պասուց կերակուր։ Ահա, սպագետին պատրաստ եմ, հարկավոր է ջրքամել։ Սպագետին պատրաստված է կարծր ցորենով և նրա մեջ զուչկա, այնպես որ հանգիստ կարող եք պատրաստել, պասպաղողներ և ուտել, ըմբոշխնել այս ընթրիքը։
Թող մնա մի փոքր ջեր քամվի։ Ահա, սա քեզ ժպտում է։ Ոչ։ Բռնիր։ Փորձի տես թարմ է։ Հենց այս պահին ավելացնում ենք կծու կետչուպը։ Թարմեր սպագետին։ Այո, ձուչկա։ Էլ նայող սպագետի չկա։ Տեսնեմ քեզ ժպտացող սպագետիները մի քանիսն են։ Ահա, բռնիր։ Իսկ մնացածը լսում ենք վրան։ Վերջ, տեսնենք, թե ինչով ենք այն մատուցելու։ Հարմար է։ Քանի դեռ տաք է։ Վրան քերում ենք պարմեզան պանիր։ Եվ վերջում թարմ ռեհան, ռեհանի տերևներ։ Այսպիսի հրաշալի ընթրիք։ Կարծես թե այդպես յուրահատուկ մթերքներ չկային։ Ինչ ես կարծում։ Եթե պարմեզան չկա, կարելի է 4 լորի օգտագործել։ Իդեպ կարելի է ձիթայուղնալ փոխել ուսայուղով։ Բայց թարմ ռեհան հոգա։ Վերջ պատրաստեք և ընտանիքով ամբոշխնեք։ Լոլիկի սոուսով մակարոն։ Մակարոն 250 գրամ, սող 1 գլուխ, սխտոր 4 պճեղ, նեխուր 3-4 ցողուն, գազար 1-2 հատ, թարմ ռեհան փոքր փունջ, լոլիկի հյութ մոտ 200 մլլ, կծու կետչուպ 5 ճաշի գդալի չափ, օրեգանո 3 թեյի գդալ, կարմիր գինի 1/3 բաժակ, ձիթայուղ, պանիր պարմեզան մոտ 30 գրամ, աղ ու սև պղպեղ։ Պատրաստման եղանակը։ Կտրտած սոխը ձիթայուղով տապակել, ապա ավելացնել ձողիկաձև կտրտած գազարը։ Այդ ընթացքում բարակ շերտատել նեխուրի ցողունները, նույնպես շարունակել տապակել այս ամենի հետ։ Կացայով ջուր եռացնել, աղանել, մակարոնը եփել al dente, այսինքն այնքան, որ եփվի, բայց ատամի տակ պինդ լինի մի քիչ։ Տապակի մեջ օրեգանո ավելացնել, ավելացնել նաև ճզմած, ապա կտրտած սխտորը, աղ ու սև պղպեղանել, լցնել կարմիր գինին, լցնել նաև լոլիկի հյութը։ Այդ ընթացքում մակարոնը ջրքամել, սոուսին կծու կետչուպ ավելացնել, լցնել նաև ջրքամած մակարոնը, խառնել, պատրաստի ուտեստը լցնել մատուցվող ափսեի մեջ, վրան պարմեզան պանիր շաղտալ և ռեհանի շերտատած տերևներ լցնել։ Իդեպ, մինչև պանիր լցնելը, դա պասպաղողների համար է, իսկ պանրից հետո արդեն համադամասերների համար, ընտրեք։ Պաստորեն, դու չես ուտելու։ Պաստորեն, դու ես ուտելու։
Այսօր այսքանը եւ հատուկ նրանց համար, ովքեր սիրում են զուգարմեզ հետ պատրաստել, ասեմ. Հաջորդ անգամ ձեռքի տակ ունեցեք բազուկ, կանաչ բոլոր, սող, սխտոր, բուսայուղ, ընկույզ, նուր եւ ինչ, եւ բարձր դրամատություն։ Իսկ մենք կհանդիպենք երբ կհանդիպենք։